Կեղծ խաղաղության գինը փաստավավերագրական ֆիլմի ցուցադրությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Լոս Անջելեսում բնակվող սիրելի հայրենակիցներ, բաց մի թողեք հնարավորությունը ներկա գտնվելու մարտի 26-ին երեկոյան 7:30-ին Փասադենայի AGBU արվեստի կատարողական կենտրոնի սրահում կայանալիք պրեմիերային։ Բարև ձեզ հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու եմ Դերենիկ Մալխասյանի հետ Գյումրու ավականու Մայր Հայաստան խմբակցության ավականու երկրորդ համարը։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար Դերենիկ, հարազատ տաղավարում այսօր զրուցելու ենք Գյումրիում սպասվող ավականու ընտրությունների ընթացքի քարոզարշավի եւ այն ծրագրերի մասին, որոնցով Մայր Հայաստանը մասնակցում է այս քարոզարշավին, թերևս սկսենք ծրագրերից։ Ինչ հայտ է ներկայացրել Մայր Հայաստանը Գյումրիում։ Բարև ձեզ Մարիաննա, շնորհակալություն հյուրընկալելու համար, արդեն նշեցիք հարազատ տաղավարում։ Գյումրու ընտրությունների հետ կապված ես ասեմ, որ Գյումրին դարձել է Հայաստանի քաղաքական մայրաքաղաքը, բոլորի ուշադրության կենտրոնը Գյումրին է եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետության մակարդակով, այլ նաեւ տարածաշրջանային, համաշխարհային, որովհետեւ հատկապես, այդպես ասեմ, Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունից հետո, որ ինքը պատրաստ է ինչ-որ համաձայնագիր ստորագրել Ալիևի հետ, այն դեպքում, որ Ալիևը ընդհանրապես պատրաստել չէ այդ բանը ստորագրելու, հիմա ստեղծվել է մի իրավիճակ, երբ Նիկոլ Փաշինյանը գնում է այդ իր նշած կեղծ խաղաղության օրակարգով, այսինքն կեղծը մենք ենք նշում, բայց իրականում դե գիտենք, որ խաղաղություն չկա եւ սա Գյումրին առաջին ընտրություններն է, որով հասարակությունը պետք է գնահատի Նիկոլ Փաշինյանի այդ քայլը եւ դրսից ներսից դիտում են գյումրեցիներին, որ հասկանան արդյոք մենք գյումրեցին այս դեպքում հավաքական ամբողջ Հայաստանի կերպարն է։ Հավանություն տալիս ենք Նիկոլ Փաշինյանի վարած այս քաղաքականության, այս խաղաղության կեղծ օրակարգին, Ադրբեջանի պայմանները բավարարելու օրակարգին, թե ոչ։ Այսինքն այդ առումով գյումրեցու վրա հսկայական պատասխանատվություն է դրած։ Ինքը պետք է ցույց տա, որ հայ ժողովուրդը ամենևին էլ չի ստորագրում Նիկոլ Փաշինյանի քայլերի տակ։ Սա այսպես, ինչ վերաբերում է ծրագրերին։ Մայր Հայաստան դաշինքը, ով Գյումրու ավականու ընտրություններին ներկայանում է բավականին պատկառելի թիմով, 56 ավականու տեխնացու ենք ներկայացրել, առաջին համարը գործարար Կարեն Սիմոնյանն է, բավականին ճանաչված մարդ Գյումրիում, նաև աշխատատեղեր ստեղծելու հետ կապված արարող մարդ է, եւ բնականաբար մեր ներկայացրած ծրագիրը եւս պետք է կապ ունենա արարման հետ, Գյումրու զարգացման հետ եւ ինչն է կարեւոր հեռանկարային զարգացման հետ։ Այս առումով Մայր Հայաստանը հանդես է գալիս Գյումրին հեռանկարային զարգացման տանելու ծրագրով։ Ծրագիրը ազատ տնտեսական գոտին է եւ ազատ քաղաքն է, ինչը նշանակում ազատ տնտեսական գոտի։ Մենք առաջարկում ենք, որ Գյումրիում ստեղծվի ազատ տնտեսական գոտի, որը ենթադրում է հարկերի 50%-ի կրճատում, տարատեսակ հարկերի մասին է խոսքը, ինչը ներդրողներին կհրավիրի, կբերի Գյումրի եւ նախնական հաշվարկներով, այսպես ասենք, մոտավորապես դա ենթադրում է առաջիկա տարիներին $500 միլիոն ներդրում, որի հետևանքով կստեղծվի ավելի քան 15000 աշխատատեղեր։ Հիմա դուք կարող եք հարցնել, թե որտեղից է այդ գումարները գալու։ Լավատեսական հաշվարկները եւ ոլորտները, որ ոլորտներում եք պատկերացնում տարբեր ոլորտներ, ոսկերչություն։ Ես շարունակեմ հարցը, նաեւ Գյումրին մշակութային քաղաք է, ունի մշակութային պատմամշակութային շերտ եւ այդ շերտը նաեւ պահպանման ու նաեւ ներդրումների կարիք ունի, երևի այս մասով էլ ունեք գաղափար։ Անպայման, որովհետեւ Գյումրին բազմաշերտ է, ոչ միայն մշակութային մայրաքաղաք է, այլ նաեւ Գյումրին լենինականցիները ինձ կհասկանան, լենինական նախկին ինքը Կովկասի արդյունաբերական կենտրոններից մեկն էր։ Այնտեղ գործարաններ կային, որտեղ քաղաքի չափ միջին քաղաքի չափ մարդ էր աշխատում, ասենք տեքստիլ կոմբինատը, մսի կոմբինատ, այնպես եմ ասում, որպեսզի ավելի հիշեն, գարեջրի գործարանը, գալվանամետր, հեծանվի գործարանները, կարող եմ շատ երկար թվարկել, բայց ամենամեծը տեքստիլ ու մսի կոմբինատն էին։
Այսինքն արդյունաբերական քաղաք է եւ Մայր Հայաստանը շատ հստակ հասկանում է, որ մենք պետք է մտածենք ոչ թե առօրյական, ոչ միայն առօրյական խնդիրները լուծելու մասին, այլ պետք է մտածենք, թե ինչպես պահպանենք ու զարգացնենք քաղաքը, շատացնենք քաղաքը։ Այս առումով այդ ազատ տնտեսական գոտին կարելի ասել փրկողակ է Գյումրու համար։ Տեսեք, մենք ասում ենք $500 միլիոն ներդրում, չէ՞, որտեղից հարց է առաջանում։ Մենք Անդրանիկ Թևանյանը, հատկապես ով կանգնած այս ծրագրի հիմքերում, մշակման հիմքերում, նաև այստեղ աշխատել են տնտեսագետներ, պրոֆեսորներ, այդ ծրագիրը կազմելուն զուգահեռ նաև հանդիպումներ են եղել հատկապես ռուսական շրջանակների հետ, ռուսական բիզնես շրջանակների հետ, որտեղից վստահեցրել են, որ եթե Հայաստանում իրավիճակ փոխվի եւ այս ազատ տնտեսական գոտին կյանքի կոչվի, ազատ քաղաքը կյանքի կոչվի, իրենք պատրաստ են այդ ներդրումները ապահովել աստիճանաբար, հասկանալի է։ Պոտենցիալ ներդրողների հետ եղել են։ Այո, իրենք ծրագրին հավանություն են տվել եւ հավաստիացրել են, որ եթե Հայաստանում Գյումրիում իրավիճակ փոխվի, այսինքն իրավիճակը արդեն հասկանալի է ինչպես կարող է փոխվել, որովհետեւ ԿՊԱ-ական իշխանությունների հետ որևէ մեկը հույս չի կապում, ԿՊԱ-ական իշխանությունների պարագայում որևէ ներդրում այստեղ կարելի ասել բացառված է, դա ցույց է տալիս, օրինակ, ստատիստիկան բացեք նայեք օտարերկրյա ներդրումների ծավալը, Նիկոլ Փաշինյանի օրոք ինչ աստիճանի է հասել։ Այդ առումով վստահություններն ունենք, որ այդ մարդիկ, եթե այս ծրագիրը կյանքի կոչվի, այս ծրագիրը կյանքի կոչվի, որովհետև մենք համոզված ենք, որ առաջիկայում իրավիճակ փոխվելու է Գյումրում, հետո արդեն 26 թվականին նաև Հայաստանում, որի արդյունքում ապահովելու է 15,000, ավելի քան 15,000 աշխատատեղ, որը մուլտիպլիկատիվ էֆեկտ է ունենալու այն առումով, որ այդ աշխատատեղերը գեներացնելու են հավելել այլ աշխատատեղեր, հատկապես ծառայությունների հետ կապված, նաև туриզմի հետ կապված։ Տեսեք, туриզմի մասին ենք մենք խոսում։ Туриզմը, այո, կարևոր ոլորտ է, բայց туриզմը չի կարող դառնալ Գյումրու լոկոմոտիվը, Գյումրու զարգացման լոկոմոտիվը։ Туриզմով կարող ես ապահովել քիչ թե շատ նորմալ 10,000 հոգու, այսպես եկամուտ, զբաղվածություն։ Քիչ թե շատ նորմալ, ես չեմ ասում հսկայական ինչ-որ գումարների մասին է խոսքը, բա մնացած 100, ասենք 40,000 ինչով են զբաղվելու։ Չկա նման բան։ Ու ինչ վերաբերվում է, դուք նշեցիք պատմամշակութային ժառանգությանը, տեսեք, Գյումրին նախկինում Ալեքսանդրապոլը, ունի Կովկասում նաև կարելի ասել հետխորհրդային տարածաշրջանում ամենամեծ կոմպակտության առումով պատմամշակութային շերտը, պատմամշակութային հուշարձանների տեսքով, ճարտարապետական։ Գյումրու ամբողջ կենտրոնը դա Գումայրի արգելոցն է։ Գումայրի արգելոցի մեջ կան 1000-ից ավել պատմամշակութային հուշարձաններ։ Այդ հուշարձաններից շատ-շատերը ունեն խնամքի վերականգնման կարիք։ Սրանք վիճակում գտնվում են հայտնի շինություններ, Վառեն Մարեմը, Բարի լույսը եւ այլն եւ այլն։ Տեսեք, այդ հիմա տուրիստին ինչ են ծախում, ինչ ենք ծախում, լավ այդպես է։ Հիմնականը դա է, այո, պատմամշակութային այդ շերտն ենք վաճառում, կոպիտ ասած, եւ մենք պարտավոր ենք դրա մասին հոգ տանել, բացի այն, որ դա մեր պարտն է, պարտականությունն է, որ պահպանենք մեր պատմությունը եւ փոխանցենք սերունդներին, նաեւ կա բիզնես կոմպոնենտը։ Եթե դու տուրիստին բերում ես, ցույց ես տալիս եւ դրանից գումարներ է գեներացվում, այ մենք նշում ենք, որ քաղաքապետարանը, համայնքապետարանը պարտավորվածություն ունի մասնավորի հետ համագործակցելով հասնել այդ շերտի վերականգնմանը կամ վերանորոգմանը։ Ես ծրագրից մի հատված ասեմ այդ առումով, տեսեք, հիմա գալիս են շատ շենքեր կա, նշեցինք, Վարեմարեմ այստեղից դուրս հանենք, որովհետև դա պետական բալանսի վրա եւ պետության ուղիղ պարտականությունն է դա վերականգնել եւ 22 թվականին էին վերջինը, դրանից հետո էլ խոս տվեցին, բայց 22 թվականին Չէ, փլուզում է շենքը, 22 թվականին գրել էին պլակատի վրա, կպցրել էին, որ 22 թվականի հունիսի, չգիտեմ քանիսին այստեղ սկսվելու է վերանորոգման աշխատանքները։ Հիմա 25 թվականն ենք, այնտեղ
ոչ մի վերանորոգման, վերականգնման աշխատանք չկա, շենքը փլուզվում է, հասկանալի է, դա պետության, ԿՊ-ի իշխանության բանն է, արտահայտությունն է։ Իսկ մնացած շենքերը, հուշարձանները դրանք մասնավոր սեփականություն են, գերակշիռ մեծամասնությունը, պետությունը ասում է, դե ես ինչ գործ ունեմ մասնավորի հետ, եղբայր, կներեք, դուք դա պատմամշակութային հուշարձան է, գրանցված օրենքով ամեն ինչով, եթե դու գործ չունես, ապա ով գործ ունի։ Մարդ է, ասենք ֆինանսական միջոցները չի հերիքում, ես անձնական փորձից էլ նաև կարող եմ ասել, եթե ինչ-որ բան ես այնտեղ վերանորոգում, բյուրոկրատական մի հատ քաշքշուկ է սկսվում, որը ուղեկցվում է հսկայական գումարներով, որ թույլ տվություն տան, ճարտարապետ էս կողմ են կողմ, հետո այդ քարերի հետ գործ ունենալը, դա քրեական գործեր կան մարդկանց վրա, պետք է այստեղ քաղաքապետարանը ստեղծի արհեստանոցներ, ճարտարապետներով, ինժեներներով, քարտաշվարպետներով եւ ծախսի որոշակի մասը 50%-ը, 70%-ը իր վրա վերցնի, եթե մարդու հուշարձան հանդիսացող շենքը, ասենք, փլուզվում է կամ քարի հետ խնդիր կա, կտուրի հետ խնդիր կա, 50%-ը այդ ծախսեր իր վրա պետք է վերցնի համայնքապետը։ Այո, բնականաբար։ Միակ ելքը դա է։ Անդրադառնանք ավելի քաղաքական խնդիրներին, հա, այնտեղ մրցակցությունը Գյումրիում բավականին թեժ է եւ իշխանությունն էլ փորձելու է ատամներով փորձել ստանալ այդ աթոռը, քաղաքապետի աթոռը ու կրկնել այն սցենարները, որոնք արդեն տեսել ենք այլ քաղաքներում, սկսած հենց Երևանից, Վանաձորից, process-ը նաև փարաքարում է, տեսել ենք Ալավերդիում, այսինքն փորձելու են տեղերում իշխանությունը զավթել եւ դրա ահազանգերը արդեն կան։ Տարբեր ներգործության միջոցներ, ընդհանուր խոսք է գնում զինված ուժերի ներգրավման մասին, տարբեր օգնությունների անվան տակ արդեն քաղաքական կաշառքի միջոցով դեպի իրենց տրամադրելու, բայց մյուս կողմից, եթե դիտենք մամուլի հոսքերը, իշխանական տեխնացուն վարկանիշ չունի եւ առավելապես դրա պատճառն այն է, որ ԿՊ-ի ներկայացուցիչն է, այսինքն ԿՊ-ն Գյումրիում շատ ծանր դրության մեջ է։ Անդրադարձեք այս հարցին ու առհասարակ ուժերի բալանսը ու Մայր Հայաստանի հնարավորությունները ինչպես է գնահատում։ Մայր Հայաստանի հնարավորությունները բավականին բարձր եմ գնահատում, մենք հանդես ենք գալիս քաղաքական առումով հետեւյալ բանաձևով, մեր մինիմալ խնդիրը ԿՊ-ին իշխանազրկելն է Գյումրիում, իսկ մաքսիմալ խնդիրը արդեն քաղաքային իշխանության պատասխանատվությունը վերցնելն, այսինքն 51+-ով վերցնել քաղաքի կառավարման ղեկը։ Ինչ վերաբերում է ԿՊ-ին, ԿՊ-ն Գյումրիում վարկանիշի առումով մամուլը պետք չէ կարդալ, մենք հազարավոր գյումրեցիների հետ ենք շփվում ամեն օր եւ գիտենք, որ այնտեղ տոտալ մերժում է գնում ԿՊ-ական իշխանության եւ պատահական չէ, որ ինչքան էլ իրենք հայտարարեն, չգիտեմ, այդ ժողովրդավարական բաստիոն, մենք ժողովրդավարական ենք եւ այլն, չկա նման բան։ Արգենի Մարյանը չկա ուղղակի։ Իրենք անցել են բոլոր հնարավոր ճնշումները բանեցնելուն։ Տեխնացուներից ոմանք նշում են ԱԱԾ-ի ներգրավվածության մասին, տեխնացուների վրա աշխատելու հետ կապված, վախեցնելու հետ կապված, հետապնդումներ, ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործում, որը շատ տարածված է, այսինքն մարդկանց ստիպում են գնալ, չգիտեմ, ԿՊ-ին ընտրել եւ այլն, այդպիսի մամուլում, այդպիսի հրապարակումներ ես կարդացել եմ։ Այսինքն ծրագրերը ձգձգում են, կատարում են այս փուլում, որ ասեն մեր շնորհիվ։ Հա, ինձ հիշեցնում է ընտրակաշառքը, բայց այստեղ մի բան կա, էլի հասկանում եք, Գյումրին դուք նշեցիք, որ մշակութային մայրաքաղաքն է, Գյումրին տվել է Իսահակյան, Շիրազ, Ֆրունզ, Խալաթյան, ակադեմիկոս Կոշտոյանց, շատ երկար շատ կարող եմ Մնջոյանց թվարկել, այդպիսի մարդիկ է տվել։ Հիմա ԿՊ-ական իշխանությունը ուղղակի ամոթ է, եկել գյումրեցիներին, ուզում է խաբել շիբինով, լույսով, այդ ֆանարները, որ կախում են, գրեյդերով հավասարեցնելով փողոցները, ուղղակի ես ուզում եմ ասել ամոթ է, ամոթ։ Մի գյումրեցուն այդպես վերաբերվեք, հա, այդ մարդիկ մշակութային մայրաքաղաք են, այդ մարդիկ ստեղծել են մի անզուգական մշակութային շերտ, գիտական շերտ, կրթական շերտ, հələ Ալեքսանդրապոլի ժամանակից սկսված։ Ու 21-րդ դարում հայտնվել ինչ որ մի ԿՊ ու գյումրեցուն ուզում է շիբինով ու չգիտեմ լույսով համոզել, որ գնան իրեն ընտրեն։ Չի լինելու նման բան։ Ու գիտեք ինչն է խնդիրը, որ տեսեք, հիմա իրենք իջեցրել են քաղաքային ընտրությունները շիբինի, գրեյդերով փողոցները հավասարեցնելու ու լապտերներ կախելու մակարդակի։ Բայց դա խնդրի լուծում չէ։ Գյումրու բյուջեն, ասենք 13-14 միլիոն դոլար է։
թեկուզ լինի 30 միլիոն դոլար, 40 միլիոն դոլար, այդ բյուջեով որևէ խնդիր չի լուծվելու, ասֆալտապատման խնդիրը ֆունդամենտալ չի լուծվելու, լույսերի խնդիրը չի լուծվելու, տրանսպորտի խնդիրը չի լուծվելու։ Զարգացման ի վերջո Այո, դրա համար մենք ասում ենք ազատ տնտեսական գոտի Գյումրու հեռանկարային զարգացում եւ տեսեք եւ մենք հիմնական շեշտադրումը ԵԱՏՄ երկրների, հատկապես Ռուսաստանի հետ է, որովհետեւ Ռուսաստանը վերջին 200 տարվա ընթացքում շատ մեծ, ասենք 90%-ից ավել դեր է ունեցել Գյումրու զարգացման գործում։ Սկզբից Ալեքսանդրապոլը, հետո Լենինականը, հիմա էլ արդեն Գյումրին, որովհետև եթե Լենինականի շրջանում տեսեք արդյունաբերական կենտրոներ Գյումրին եւ դրա շնորհիվ էր զարգանում հասել էր 250,000 բնակչության թվականակին։ Դրանից առաջ Ալեքսանդրապոլի շրջանում բազան է, ռուսական զորքներ դրա շնորհիվ էր զարգանում։ Վերջին 30 տարում այդ գործոնը քաղաքի պահպանման չկա, վերացավ։ Դրա համար մենք ունեցանք այն սոցիալական փոսը, որի մեջ գտնվում է հիմա գյումրեցին։ Ու այս ծրագիրը ինչքանով է կարևոր, որ մենք ասում ենք, որ ամեն տարի Գյումրին պետք է ավելանա աշխատատեղերի առումով, մարդկանց առումով։ Ես ուրախ եմ, որ նաև տեխնացուներ կան, բնականաբար ընդդիմադիր դաշտից, որոնք ողջունում են այս ծրագիրը։ Իրենք էլ են ասում, որ այս ծրագիրն է փրկությունը Գյումրու։ Այլ տարբերակ չկա։ Ես կոչ եմ անում մյուս բոլոր տեխնացուներին, ԴՔՊ-ին այդտեղ նկատի չունեմ եւ Եվրադաշինքին, որովհետեւ իրենք այլ տիրույթում են գործում այլ նպատակներով, միանալ ազատ տնտեսական գոտու այս Մայր Հայաստան դաշինքի առաջարկած ծրագրին, աջակցել, որովհետեւ մենք արդեն հավաքել ենք 7700 ստորագրություն այս ծրագրի հետ կապված, որ պետք է մտնի արդեն ավականի ուղերձի տեսքով, որ գյումրեցիները ճնշեն իշխանություններին, ինչ իշխանություններ դա լինի, որպեսզի կյանքի կոչեն։ Հիմա տեխնացուներից, որ հայտարարում են, որ աջակցում են այս ծրագրին, մենք արդեն հույս ունենք, որ մեծամասնություն է ստանալու արդեն ավականու կազմում։ Գանք համագործակցությանը, եթե չստացվի, չհաջողվի Մայր Հայաստանին ստանձնել միանձնյա քաղաքի ղեկը, կոալիցիաների հնարավորությունը ինչպես է գնահատում։ Մենք մեր սկզբունքները հայտարարել ենք այս առումով, տեսեք, խնդիրը որն է։ Մենք ասել ենք հայտարարության տեսքով եւ կոչ ենք արել մյուս քաղաքական ուժերի միանալ, եթե ընդդիմադիր դաշտից որևէ մեկը դրանցից բացառում ենք բնականաբար 3 քաղաքական ուժեր, մեկը ԿՊ-ն դե ընդդիմադիր չէ, իշխանական է, եւ երկուսը կան Եվրադաշինքը եւ մեկը կար ուղղակի անունը չեմ հիշում։ Սատելիտ տեխնացու։ Այո, իրենցից բացի մյուսները եթե հաղթահարում են շեմը եւ հայտնում են ավականիում, իրենք պարտավոր են իրենց քվեները տալ, եթե իշխանությունը ձևավորում իհարկե, իրենց քվեները տալ այն քաղաքական ուժին, ով ստացել է ամենաբարձր քվեն։ Եվ Մայր Հայաստանը առաջնորդվում է այդ սկզբունքով, ով ստացել է ընդդիմադիր դաշտից ամենաբարձր քվեն, մյուսները պարտավոր են աջակցել այդ։ Որպեսզի լինի ընդդիմության քաղաքապետ։ Որպեսզի լինի ընդդիմության քաղաքապետ։ Եվ դա շատ արդար է, այստեղ մենք պաշտոնակռիվ չենք անում, չենք ասում կոալիցիա են կազմելու, մեզ տվեք չգիտեմ փող քաղաքապետի, մյուս աթոռները, մենք ասում ենք չէ, այդ քաղաքական ուժը ով ստացել է ամենաբարձր քվեն, օրինակ Մայր Հայաստանը, եւ պարտավոր են այդ քաղաքական ուժերը մեզ տալ իրենց քվեն, որովհետեւ մենք միազնյա ստանձնենք քաղաքի պատասխանատվությունը, ավականիում իրենք ասենք վերահսկեն արդեն մեր գործունեությունը։ Մենք այդ սկզբունքով ենք առաջնորդվում։ Այդ քննարկումները եղել են մյուս ուժերի հետ պայմանավորվածություն։ Ճիշտն ասած չէ, չկան պայմանավորվածություններ, այդ առումով ինչ որ հայտարարություններ կան հրապարակային դաշտում, որոշ դեպքերում հուսադրող, որոշ դեպքերում ոչ այդքան, բայց նման հայտարարություններ կան։ Եվ այդ պարագայում կարծում եմ ամենաարդարն է, որովհետև չի կարող լինել հա կոալիցիա, մենք տեսանք ԿՊ-ի եւ Բալասանյան դաշինքի կոալիցիան, ինչպես կատաստրոֆա տեղ ունեցավ, ես գիտեմ, որ ասենք ԿՊ-ն, որ կոալիցիայի մեջ էր այդ քաղաքական ուժի, ուղղակի քաղաքապետարանը չէր կարողանում աշխատել, որովհետև ասենք փոխքաղաքապետը ԿՊ-ից էր, ենթարկում էր բոլորովին այլ տեղ։ Այսինքն հասկանում եք, չէ՞, այդտեղ քաղաքի ֆունկցիոնալությունը, իշխանությունը սկսում է իր արդյունավետությունը կորցնել։ Եվ մի հարց էլ, եթե Մայր Հայաստանը կարողանում է հաջողություն գրանցել այս ընտրություններում եւ ստանձնել քաղաքի ղեկը, արմատական ընդդիմադիր դիրքերից եք հանդես գալիս այս իշխանությանը, ինչպես եք պատկերացնում կենտրոնական իշխանության հետ փոխգործակցությունը։ Դե մարզ մայրաքաղաք կառավարություն հնարավոր չէ պատկերացնել առանց համագործակցության։ Շատ հեշտ եւ շատ արդյունավետ։ Ինչու եմ այդպես ասում։ Տեսեք, եթե քաղաքապետը որևէ համայնքում լինում է ընդդիմադիր ուժի ներկայացիչ, ինքը աշխատում է ավելի ձիգ,
ավելի պատասխանատու ու ավելի արդյունավետ, որովհետև գիտի, որ հակակշռող, վերահսկող մարմիններ կան ավելի բարձր, հա, իրենք մանրադիտակով նայում են գործողություններին, տվյալ իշխանության, որ համայնքում ուզում է լինի, եւ անընդհատ ուզում են ինչ-որ չեպեներ, հա, ման գալ։ Եվ այս իրավիճակում գյումրեցիների համար կոնկրետ շատ ավելի լավ է լինելու, շահեկան է, բա բնական է, եթե ընդդիմությունից է քաղաքապետը, իշխանությունն էլ այլ կարգավիճակ ունի, այս դեպքում արդեն իրեն կարող են օգտվել այդ բանից, որ ինչ արվում է, անկախ ամեն ինչից մենք այդ սկզբունքներով ենք առաջնորդվելու, որ հնարավորինս օգուտ տան գյումրեցիներին, հնարավորինս արդյունավետ կառավարում իրականացնել, բայց այս պարագայում ստացվում է, որ վերահսկողություն է լինելու եւ իշխանությունը լինելու է ավելի պատասխանատու, քաղաքային իշխանության մասին է խոսքը։ Ես հակառակ օրինակը բերեմ, այդ որ ասում են, վայ, ընդդիմությունից եթե եղավ իշխանություն, ինչպես են աշխատելու, կներեք, Երևանի քաղաքապետը իշխանության ներկայացուցիչն է, ինչպես է աշխատելու։ Ինչպես է աշխատում, խայտարակ վիճակ է, չէ, Երևանում ասֆալտի հետ կապված, էկոցիդ են իրականացնում, մի հատ մասշտաբային ծրագիր չեն կարողանում իրականացնել, նույն Աջափնյակի մետրոն, հազարավոր խնդիրներ կան։ Եթե ընդդիմությունից լիներ Տիգրան Ավինյանը, հա, օրինակը բերենք, հաստատ իրեն չէր կարող թույլ տալ $20,000 տալ, մի հատ ավիատոմս առնել, թռչել Ամերիկա, չէ։ Հաստատ կմտածեր, 100 անգամ կմտածեր, եթե ընդդիմությունից լիներ Տիգրան Ավինյանը, հաստատ ինքը այս վարձավճարները, տրանսպորտի գինը, կարմիր գծերը, որոնց դեմ Մայր Հայաստանը ամենաարդյունավետն է միջալոց պայքարել, նույնիսկ կարմիր գծերի հետ կապված դատը շահեցին, իրենց շնորհիվ հատկապես նաև իշխանությունների հետ քայլ արեցին, 150 դրամ դա թողեցին, այո, բոյկոտը տեղի ունեցավ, այս այդ քայլերը չեր անի Տիգրան Ավինյանը եւ չէր կարմիր գծերը թանկացնի 2 միլիարդ դրամ գեներացնի այդ կարմիր գծերից, որից 1 միլիարդը բաժանի իր համախոհներին քաղաքապետարանի աշխատակիցն է։ Այդպիսի բաներ չի անի ընդդիմադիր։ Զսպումների այդ մեխանիզմը, զսպումների եւ հակակշիռների մեխանիզմը շատ ավելի հստակ կաշխատի, ոչ թե իրար պաս տալով աշխատեն ու փողեր գրպանեն։ Եվ վերջին հարցը զրույցի սկզբում խոսեցիք այն մասին, որ Գյումրու ընտրությունների արդյունքները ունենալու են նաեւ համապետական նշանակություն եւ ըստ էության դրանով գյումրեցին վերաբերմունք արտահայտելու Նիկոլ Փաշինյանի քաղաքականությանը, այդ թվում գլոբալ հարցերում եւ անվտանգային։ Հիմա այդ ընտրություններում իշխանության ձախողումը ինչ ցուցիչ է լինելու հնարավոր հետագա process-ների համար։ Տեսեք, իշխանությունը, որ ձախողված է հանրային լեգիտիմության աստիճանով, դա արդեն փաստ է, բոլորի համար է պարզ։ Հիմա Գյումրիում մենք, այո, Գյումրիում այնպես պետք է անենք, որ դա արձանագրվի ընտրության արդյունքներով։ Դժվար է լինելու, ես ասեմ, դա մենք գյումրեցիներին կոչ ենք անում, որ անպայման մարտի 30-ին գնան, քվեարկեն Նիկոլ Փաշինյանի մերժելու օրակարգով, այդ օրակարգի սպասարկող ուժերից, հիմնական ուժերից մեկը նաև Մայր Հայաստանն է, այդ օրակարգով, որպեսզի մենք կարողանանք թղթի վրա ամրագրենք Նիկոլ Փաշինյանի պարտությունը եւ դա դոմինոյի էֆեկտով գեներալացնելու է համապետական գործընթացներ, սա նախ երկանքն է 26 թվականի խորհրդարանական ընտրությունների եւ սրանից շատ բան է կախված, թե հանրային տրամադրությունները ինչպես են փոփոխվելու, քաղաքական լանդշաֆտը ինչպես է փոփոխվելու, վերաձևվելու, այսինքն սրանք ես պատահական չեմ ասում, որ Գյումրին դարել է Հայաստանի քաղաքական մայրաքաղաքը։ Այս առումով ստուգատեսը նաև հենց իրենց համար։ Primary-ism, պես սիրում են ասել, հա, Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները, այսինքն այս ընտրություններով շատ բան է որոշվելու Գյումրեցու վրա, շատ մեծ պատասխանատվություն կա, որպեսզի իր ջանքերի շնորհիվ մենք կարողանանք թղթի վրա ամրագրել, արդեն պաշտոնապես ամրագրել, որ Նիկոլ Փաշինյանը ունի գրեթե զրոյական լեգիտիմություն, բայց ես ասեմ, որ իշխանությունը հեշտ հանձնվող չի, ինքը դիմում է ձեր նշած վարչական ամբողջ ռեսուրսը այդ ամբողջին դիմում է, ինչ որ, չգիտեմ, դրսից հնդիկ կամ չգիտեմ, տրավախից մարդիկ բերել գրանցելու հետ կապված ինչ որ խոսակցություններ կան, չգիտեմ դրանք որքանով են իրականություն, բայց ես քպեից կսպասեմ նման քայլեր, որովհետև իրենց համար քաղաքական առումով կյանքի մահու խնդիր է Գյումրիում վերարտադրվելը, հատկապես այս իշխանազավթումից հետո ինչ արեցին աշնանը։ Շնորհակալ եմ զրույցի համար, հարցազրույցին սպասեք երկուշաբթի։